1949-ին Եվրոպայի խորհրդի ձևավորումից հետո մայիսի 16-ից 17-ը Վարշավայում անցած անդամ պետությունների ղեկավարների այս գագաթաժողովը կառույցի պատմության մեջ երրորդն էր։ Այն արդեն իսկ բնութագրվում է պատմական և պատմության մեջ կմնա իբրև եվրոպական միասնության գագաթաժողով, ասում է Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Թերի Դևիսը։ Ինչ արժեքներ, նպատակներ և խնդիրներ ունի Եվրոպան 21-րդ դարում։ 46 պետությունների ղեկավարների կարծիքը միասնական է։ Այն ամփոփվեց գագաթաժողովում ստորագրված քաղաքական հռչակագրում և գործողությունների ծրագրում։ Այստեղ ներգրաված զրույցներին միացավ նաև եվրոինտեգրման ճանապարհի սկզբին գտնվող Հայաստանը։ Միասնական ժողովրդավարական արժեքներ, մարդու իրավունքների պաշտպանություն, ահաբեկչության և կազմակերպված հանցավորության, կոռուպցիայի և մարդկային էակների առևտրի դեմ պայքար։ Վերջինիս վերաբերյալ կոնվենցիային Վարշավայում Հայաստանը ևս միացավ։ В Армении верят в Европу с открытыми границами, без насилия, без блокад, без беженцев. В Европу, где уважаются права человека и право народов на свободный выбор, где настоящее строится на объективной оценке прошлого. В этом контексте мы видим и перспективу урегулирования Нагорно-Карабахского конфликта, а именно – поиск формулы привлечения к европейским интеграционным процессам де-факто состоявшейся Нагорно-Карабахской республики. Верой в европейские ценности объясняются и наши усилия по международному признанию геноцида армян 1915 года. В этом году мы отмечаем 90-ю годовщину этих трагических событий и благодарны всем поддержавшим нас государствам. Նախագահ Քոչարյանը նաև նշեց, որ մեր երկիրը փոխգործակցելու է Եվրամիության հետ, Եվրոպական Հարևանություն ծրագրի շրջանակում։ Հայաստանը շարունակելու է իրականացնել քաղաքական և տնտեսական բարեփոխումներ արդեն Եվրոպայի միության հովանու ներքո։ Այս մասին Ռոբերտ Քոչարյանը խոսեց նաև Եվրահանձնաժողովի ներկայացուցիչ Բենիտա Ֆերերո Վալդների հետ երկկողմ հանդիպման ժամանակ։ Տիկին Վալդների կարծիքով մեր երկիրը Եվրաինտեգրացման ճանապարհը կանցնի հեշտությամբ։ Վարշավայում Հայաստանի նախագահը երկկողմ հանդիպում ունեցավ նաև Սլովակիայի նախագահ Իվան Գաշպարովիչի հետ։ Երկու երկրների նախագահները պայմանավորվեցին աշխուժացնել գործարար կապերը։ Ռոբերտ Քոչարյանի հրավերով Սլովակիայի նախագահը կայցելի Հայաստան և իր հետ կբերի գործարարների խումբ։ Կիպրոսից Հայաստանը կարող է փոխառնել տուրիզմի ոլորտում այս երկրի ունեցած փորձը։ Հարցը Հայաստանի և Կիպրոսի նախագահները քննարկեցին երկկողմ հանդիպմանը և պայմանավորվեցին փոխայցելությունների մասին։ Իսկ Լիտվայի նախագահ Վալդաս Ադամկուսն ասաց, որ Մերձբալթյան պետությունների փորձը տարածաշրջանային ինտեգրացման առումով կարող է իբրև մոդել ծառայել Հարավ-Կովկասյան երեք պետությունների համար։